բարբիչի անվան հետ դեռ ոչոք չի խաղացել յուրը, բայց դու դա արեցիր, դու քո տղի հետ իմ աղջկա հետ կապված, դա արեցիք, բայց ոչինչ, դուք պատասխան եք տալու դրա համար, հետու ստել, ու դեռ ուզում եք թորանը սխալեք ինձնից, հա Բալայան, դե հիմա լսի ինչ եմ ասում, զգուշացի ինձնից յուր, ու փախի, փախի ինչքան կարող ես ինձնից հեռու, փախի ինձնից հեռու յուր, ես քեզ նա խոստանում եմ, դե փախա! Շիզոֆրենիկ։ Լավ, ես եմ գնամ Էմիլին, ինչ ասեմ։ Երբ ես ճեպքիր, դես արաբերությունների մեջ եմ։